Ոնց ուզում եք։ Ստորագրեք, ինչ կա որ, ստորագրեք։ Ինչ ա խանգարում։ Ինչ կա ի տակ ստորագրեք, ինչ կա ի տակ։ Հələ պիտի անազգանունն էլ լրացվի օրինակ։ Իհարկե, անձնագրոյի Մենք որ ստորագրահավաքներ ենք արել, անազգանուն ասել։ Ներողություն, կասեք, ինչու չեք վստահում այսօրվա իշխանություններին։ Իսկ ինչու վստահենք։ Ինչին վստահենք։ Վստահելու տեղ չի թողել, որ վստահենք։ Ինքը եկավ իշխանության այնքան սուտ խոստումներով, նախկիններին եղեգիչներ են, ինքը դարձավ ամենամեծ թալանչին, մի տարբերությամբ, որ ինքը նաև սկսեց հայրենիք հանձնել։ Մի ամբողջ Ղարաբաղ դրախտավայր հայրենիք կուլ տվեց Ադրբեջանի հետ միասին, ու այսօր մեր պետականությունն է վտանգված, Մայր Հայաստանն է կորստի, մեր պետականությունը կորստի առաջ է կանգնված։ Դրա համար պիտի իհարկե անվստահություն հայտնենք։ Եթե այսօր դրված է սահմանադրություն փոխելու հարցը, եթե այսօր դրված է մեր հայցերը միջազգային ատյաններից հետ կանչելու հարցը, եւ դրա դիմաց, մնացածները չեմ թվարկում, դրա դիմաց ոչ մի պահանջ, նույնիսկ գերիների վերադարձի մասին խոսք չկա։ Ինչ է նշանակում։ Նշանակում է այսօր նստած են մեր երկրի ներսում թշնամի իշխանավորները։ Դրա համար էլ անվստահություն ենք հայտնում։ Թալանը, թալանածը, որ 30 տարի թալանել են, հետ են բերում, հատիկ առ հատիկ չեք տեսնում, դատարանի վճռով։ Մանիպուլյացիա է, ոչ մի բան չի վերադարձել, ոչ մի բան չի կարողանում հաստատել, թալանված է, թող դատի տան, թող ապացուցեն, որ թալանել է։ Իսկ իր արածները, իր թալանածները միանգամայն հայտնի է, բոլորիս աչքի առաջ է դա կատարվում։ Ես կարող եմ Անժելա Գաբրելյան։ բանալիացնել։